Повторю еще раз, что мы поддерживаем выдвинутую президентами Азербайджана и Турции идею создания такого консультативного регионального механизма, называют его 3 плюс 3. Ռուսաստանն աջակցում է 3 գումարած 3 ձևաչափով տարածաշրջանային խորհրդատվական մեխանիզմ ստեղծելու գաղափարին Ադրբեջանի, Վրաստանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Հայաստանի եւ Իրանի մասնակցությամբ։ Այս ձևաչափի գործարկումը կնպաստի միջպետական հարաբերությունների նկատմամբ վստահության բարձրացմանը, արկա հակասությունների կարգավորմանը, տարածաշրջանի տնտեսական ու տրանսպորտային ներուժի բացահայտմանը։ Տարածաշրջանային բազմակողմ համագործակցության զարգացումը համապատասխանում է այս ձևաչափի հնարավոր բոլոր մասնակիցների շահերին։ Ձևաչափը կարող է եւ պետք է լուծումներ բերի, ինչպես հին խնդիրներին, այնպես էլ նոր մարտահրավերներին կարգավորումներ առաջարկի։ Министры были едины в оценках того, что за прошедший год ситуация в регионе стабилизировалась. Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործ նախարարները միասնական են այն հարցում, որ անցած տարվա ընթացքում իրավիճակը տարածաշրջանում կայունացել է, հրադադարի ռեժիմն ընդհանուր առմամբ պահպանվում է։ Բաքուն եւ Երևանը բարձր են գնահատում ռուսաստանցի խաղաղապահների դերը։ Առանձին միջադեպեր կողմերը կարգավորում են փոխգործության հաստատված խողովակներով, ջանքեր են գործադրվում տրանսպորտային կապերը վերականգնելու համար։